Կողությունների շարան անփոփոխ ձեռագրով Գյումրեցի երիտասարդները տվել են հասցեները Երևանցիներն իրականացրել։ Խոշոր չափերի գողությունների դրվագների բացահայտում Շիրակի մարզում։ Գյումրու առաջին գերեզմանատունը որպես պատմամշակութային արժեք պահպանման կարիք ունի, սակայն ֆինանսական բավարար միջոցներ չկան։ Քրդական հարցի շահարկումները մեծ օգուտներ է խոստանում իշխող կուսակցությանը։ Հարցումների համաձայն ազգայնականների հավանությունը վայելողն այս անգամ Էրդողանն է լինելու։ Սառույցի թագավորները համաշխարհային ճանաչում ունեցող գեղասահորդների մասնակցությամբ աննախադեպ սառցե շոու Հայաստանում։ Եվգենի Պլուշչենկոն արդեն Երևանում է։ Էստաֆետային մրցումներից մինչև ֆուտբոլ, մինիֆուտբոլ եւ այլ թիմային մարզաձևեր։ Տարածաշրջանային միջկոլեջային առաջին Սպորտլանդիա Գյումրիում։ Օրվա նորությունների ընդհանրացմամբ այսօրի մարզային թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Բացահայտվել են Շիրակի մարզում առանձնապես խոշոր չափերի գողության մի քանի դրվագներ, որոնք կատարվել են նույն անձանց կողմից։ Ըստ նախնական քննության Գյումրեցի երիտասարդները տվել են հասցեները Երևանի բնակիչներն իրականացրել։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական վարչությունում քննվող քրեական գործով ձեռնարկված քնչական եւ դատավարական այլ գործողությունների արդյունքում բացահայտվել են Շիրակի մարզում առանձնապես խոշոր չափերի գողության մի քանի դրվագներ, որոնք կատարվել են նույն անձանց կողմից։ Նախաքննությամբ ձեռք բերված ապացույցներով պարզվել է, որ Ախուրյանում 2015 թվականի սեպտեմբերի 16-ին եւ Գյումրիում 2015 թվականի հոկտեմբերի 9-ին տեղի ունեցած առանձնապես խոշոր չափերով գողությունները կատարվել են նույն անձանց կողմից։ Նախնական քննության տվյալներով գողությունների իրագործմանը մասնակից է եղել 4 անձ, որոնցից 2-ը գյումրեցի, 2-ը երևանցի։ Տների ընտրությունը կատարել են գյումրեցիները եւ ընտրված բնակարանի վերաբերյալ տեղեկությունները դրամադրել մյուս անձանց, իսկ բուն գողությունը կատարել են 2 երևանցի։ Ըստ նախնական համաձայնության գյումրեցի ընկերների կողմից ստանալով անհրաժեշտ տեղեկությունները երևանցի 2 տղամարդ 2015 թվականի սեպտեմբերի 16-ին ժամը 12-ի սահմաններում ուրիշի գույքը գաղտնի հափշտակելու դիտավորությամբ տեխնիկական միջոցի գործադրմամբ մուտքի դռան փականը կոտրելու եւ դուռը բացելու միջոցով ապօրինի մուտք են գործել Շիրակի մարզի մեկ այլ բնակչի տուն եւ գողացել առանձնապես խոշոր չափերի 4 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ ընդհանուր արժողությամբ ոսկեզարդեր 9000 Հայաստանի Հանրապետության դրամ գումար 2 միլիոն դոլար գումար։ Գողության մյուս դրվագը գրանցվել է 2015 թվականի հոկտեմբերի 9-ին ստացված նախնական տեղեկատվության հիման վրա։ Երևանի 2 բնակիչներն ապօրինի մուտք են գործել Գյումրի քաղաքի բնակարաններից մեկը եւ այնտեղից գաղտնի հափշտակել առանձնապես խոշոր չափերի 10 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ ընդհանուր արժողությամբ ոսկեզարդեր, բիժուտերիա, 1 182 700 Հայաստանի Հանրապետության դրամին համարժեք 2500 ԱՄՆ դոլար եւ տանտիրոջ նույնականացման քարտը, որոնք գտնվել են կանաչ գույնի մետաղյա պահարանի եւ արտատուպի մեջ։ Նախնական քննությամբ պարզվել է, որ հափշտակությունը կատարելուց հետո միանալով դժողի տան մոտ իրենց սպասող 2 գյումրեցիներին նրանցից մեկի առաջարկով գնացել են աներոջ տան բակում գտնվող արհեստանոց, որտեղ բացել են մետաղյա պահարանը եւ վերցրել ոսկեզարդերը, իսկ հափշտակված բիժուտերիան լցրել դրա մեջ ու այրել։ Հանցագործության հետքերը թաքցնելու նպատակով մետաղյա պահարանը դնելով թղթե արկղի մեջ ու թելով կապելով գցել են Գյումրու Սուրբ Նշան եկեղեցու հետնամասում գտնվող գետակը։ Նախաքննությամբ պարզվել է նշված 4 անձանց ինքնությունը, որոնցից 3-ը հայտնաբերվել են։ 4-րդ անձին հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցառումներ։ Գյումրու առաջին գերեզմանատունը համարվում է պատմամշակութային հուշարձանների համալիր եւ գտնվում է պետական հուշարձանների ցանկում։ 2013 թվականին Գյումրու ավականորոշման համաձայն կազմվել է համապատասխան հանձնաժողով առաջին գերեզմանատանը ուսումնասիրություններ կատարելու նպատակով։ Համապատասխան լուսանկարահանումներ եւ չափագրումներ մասնակիորեն իրականացվել են, սակայն աշխատանքներն ավարտելու եւ վերջնական հաշվետվություն ներկայացնելու համար ֆինանսական միջոցները բացակայում են։ Գյումրու առաջին գերեզմանատունը համարվում է պատմամշակութային հուշարձանների համալիր։ Այստեղ են հանգչում սկսած 19-րդ դարից մինչև մեր ժամանակների մշակույթի արեստի ու արվեստի ականավոր մարդկանց աճյունները։ Այդտեղ թաղված են նաև, ուրեմն, ոչ միայն Ալեքսանդրապոլ, մեր Լենինական նախկին բնակարանը, Գյումրի քաղաքի նշանավոր մարդիկ, այլ ես ցեզ ցույց կտամ մի քանի օրինակներ եւ կզամանակ, որ ամեն մի հասարակ մականացուն, ամեն մի վարբերի գերեզմանը դա արդեն մշակութային գործ է։ Հոգեբանականի գերեզման է եւ իր համապատասխան, ուրեմն կարելի ասել, հանդերձանքով, ատրիբուտիկաներով օգտագործել է նաեւ, ուրեմն, բուլվարը, սկիհը,
Կալխաշորը, որ օգտագործվել է եւ անուն ազգանուն։ Որպես պետական ցանկում ընդգրկված պատմամշակութային հուշարձաններ առաջին գերեզմանատան պահպանության հարցը գտնվում է համայնքի ենթակայության տակ։ Գյումրու ավագանու 2013 թվականին կայացրած որոշման համաձայն կազմվել է համապատասխան հանձնաժողով գերեզմանատան հուշարձանների պահպանության նպատակով։ Առաջին գերեզմանատունը, որպես պատմամշակութային հենց առանցին համալիր, հենց միակրամից ներառված է Կումարի արգելոց թանգարանի տարածքում, իր տերևս 78 թվականին հաստատված ծրագրով դա պահպանման ենթակա տարածքներ են։ Որոշակի աշխատանքներ կատարված են ներկայությամբ, Կումարի արգելոց թանգարանի կողմից կատարված են հաշվառման աշխատանքներ։ Հնարավոր չէ ամեն մեկը, եթե չեն կատարում լուրջ ուսումնասիրություն, նշել կազմել պահպանության պարտավորագիր, այսինքն մենք պետք է հանույթ անենք այդ տարածքի, նշենք հենակետերը, որի կողքը արդեն կարող ենք տեղադրել այդ պահպանվող հուշարձանները, համարակալենք եւ համապատասխան պայմանագրեր կնքենք։ Այս ամբողջը արդեն տեսնենք լուսանկարները, մոդարապես ենք մենք տեղադրել, որտեղ պատկերացեք, թե ստեղ ինչ կկատարվի այս տարածքի մեջ։ Եթե չլինեն հենակետեր, ասենք այս կարգի մեծ օբյեկտները մենք չնշենք, կողքի եղած արժեկավոր հուշարձանները մենք չենք կարող հանձնել պահպանության։ Գյումրու ինչպես առաջին, այնպես էլ երկրորդ գերեզմանատները ներկապահին համարվում են փակ։ Նոր տարածքներ չեն տրամադրվում, սակայն մասնակի հուղարկավորություններ կատարվում են։ Մասնակի աշխատանքներ նաև անհատական գերեզմանոցներում են իրականացվում։ Հին տապանաքարերն ու խաչքարերը հանվում են, դրանք փոխարինվելով նոր ու ժամանակակից հուշաքարերով։ Ես գերեզման սարքելու ժամանակ ես երեխայի 6-7 տարեկան էր, փոքր քարը հանած դրա ձեր կողքի։ Խնդրեցինք, որ այս քարը հանես դրի վրա։ Մարդը հանեց քարը, 5 քարը, վարձնա 2 թվի քարը հանես դրի վրա։ Որպես պատմամշակութային ճարտարապետական արժեքներ գերեզմանատան հուշաքարերը նորերով փոխարինել ըստ կանոնակարգի չի թույլատրվում։ Սակայն Հավերժ հիշատակ փակ բաժնետ իրական ընկերության տնօրինությունը չի կարող գերեզմանոցների տերերին ու հարազատներին արգելել որևէ փոփոխություն կատարել գերեզմանոցում։ Միևնույն ժամանակ այն գերեզմանոցներում, որտեղ խաչքարերը ժամանակի ընթացքում շարքից դուրս են եկել ու ենթակայեն փլուզման, հնարավոր չէ առանց գերեզմանատիրոջ թույլտվության վերականգնողական աշխատանք իրականացնել։ Մոտ 70 տարվա գերեզմանակարի հիմա մեր աշխատողները գնան, ուզենան ուղեն այս գերեզմանոցը, կարող է հարազատներից որևիցե մեկը գա եւ տեսել, ասի ինչու՞ համար է գերեզմանախարին կպչի։ Ավելի քան երկդարյա պատմություն ունեցող գերեզմանատանը հանգչում են նույնքան վաղեմության աճյուններ։ Դարերի ընթացքում մամրակալած հուշաքարերի վրա այլևս անընթեռնելի են դարձել փորագրությունները։ Վերոնշված ուսումնասիրությունների շրջանակներում նախատեսում են նաև դրանց վերծանումներն իրականացնել։ Գերեզմանոցների մասնակի լուսանկարահանում, չափագրում կատարվել է, սակայն աշխատանքները վերջնական տեսքով դեռ ավարտին չեն հասցվել։ Ուժերն էին շատ քիչ ներգրաված, որպեսզի միանգամից մեծ թափով աշխատանքներ կատարվեր։ Մեզ համար հիմա կարևոր է, որ մենք մի ծրագիր կրենք, գտնենք դոնոր, որովհետև այդ կարգի հանույթը, տարածքի կազմելը ավելի լուրջ գումար է։ Կատարված ու չկատարված աշխատանքներից զատ առաջնային խնդիրը մնում է հարազատների այցելությունն իրենց նախնիների գերեզմանոցներ։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ կառավարությունում այսօր տեղի ունեցել խորհրդակցություն Հայաստանի Հանրապետությունում ժողովրդագրական ներկայիս իրավիճակի եւ զարգացման միտումների վերաբերյալ։ Նշվել է, որ ծրագրի նպատակը ժողովրդագրական կայուն զարգացման համար անհրաժեշտ նախադրյալների ստեղծումն է, համակողմանի գնահատման եւ նպատակային միջոցառումների շնորհիվ։ Քննարկվել են ինչպես ներկայում իրականացվող, այնպես էլ առաջարկվող միջոցառումները, դրանց ուղղությունները, ֆինանսական ծավալը եւ ակնկալվող արդյունքները։ Վարչապետը ամփոփելով քննարկումը հանձնարարել է աշխատանքային խմբի շրջանակում լրամշակել ներկայացված նախագիծը հնչած առաջարկություններով և վերջնական տարբերակը ներկայացնել Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման խնդրով զբաղվող ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովը, Ջեյմս Ուորլիքը և Պիեր Անդրյուն հոկտեմբերի 26-ին կայցելեն Հայաստան։ Այս մասին Թվիտերում արած գրառման մեջ հայտնել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամլոխոսնակ Տիգրան Բալայանը։ Մինսկի խմբի համանախագահները կայցելեն Հայաստան հոկտեմբերի 26-ին հանդիպելու Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի և արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի հետ, հայտնել է Բալայանը։ Հայտնի է նաև, որ համանախագահները Բաքվում կլինեն հոկտեմբերի 28-ին։ Նրանք նպատակադրված են կազմակերպել Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումը։
Ռուսաստանի Դաշնության նախագահի մամլոխ խոսնակ Դմիտրի Պեսկովը մեկնաբանել է Հարավայնոսիայի նախագահ Լեոնիդ Տիբիլովի հայտարարությունը, ըստ որի նա մտադիր է հանրաքվե նախաձեռնել Ռուսաստանի կազմի մեջ պետության մտնելու հարցի վերաբերյալ, գրում է Գազետակետրում։ Իրականում, եթե ես ճիշտ եմ հասկանում, նման հայտարարություն հենց հանդիպման ժամանակ չի արվել, պարզաբանել է Պեսկովն, ընդգծելով, որ այնուամենայնիվ Հարավայնոսիայում շատ կան Ռուսաստանի հետ ինտեգրման աջակիցներ։ Նրա խոսքով Կրեմլում Հարավայնոսիան անվանում են Ռուսաստանի Դաշնության կողմից ճանաչված անկախ պետություն։ Դա անկախ պետություն է, որը ճանաչվել է Ռուսաստանի Դաշնության կողմից, որի հետ մենք դիվանագիտական հարաբերություններ ունենք, նշել է Պեսկովը։ Նախորդին հայտնի էր դարձել, որ Հարավայնոսիայի Հանրապետության նախագահ Լեոնիդ Տիբիլովը մտադիր է հանրաքվե նախաձեռնել Ռուսաստանի կազմի մեջ պետության մտնելու հարցի վերաբերյալ։ Միացյալ Նահանգները մտադիր է հավելյալ 7.5 միլիոն դոլար հատկացնել որպես հումանիտար օգնություն Դոնբասում հակամարտության հետևանքով տուժածների համար։ Ուկրաինայում Միացյալ Նահանգների դեսպանության տվյալներով հատկացված միջոցները կուղվեն Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ջանքերին աջակցելու։ Մասնավորապես օգնություն կհատկացվի Ուկրաինայի արևելքում հակամարտության հետևանքով տուժած ընտանիքներին։ Հաղորդվում է, որ Միացյալ Նահանգների կողմից ճգնաժամի սկզբից ի վեր հատկացված Ուկրաինային հատկացված հումանիտար օգնությունը կազմում է 69 միլիոն դոլար։ Ավելի վաղ հաղորդվում էր, որ Գերմանիայի իշխանությունները հավելյալ 15 միլիոն եվրո կհատկացնեն Ուկրաինային փախստականներին օգնելու համար։ Թուրքիայի նախագահ Էրդողանը նպատակ է դրել հաղթել առաջիկա արտահերթ ընտրություններում ու մեծամասնություն ստանալ խորհրդարանում։ Հարցումների համաձայն այս անգամ նա է լինելու ազգայնականների հավանությունը վայելողը։ Քրդական հարցի շահարկումները մեծ օգուտներ է խոստանում իշխող կուսակցությանը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը նպատակ է դրել հաղթելու առաջիկա արտահերթ ընտրություններում, հույս ունենալով այս անգամ մեծամասնություն ստանալ խորհրդարանում։ Հարցումների համաձայն այս անգամ նա լինելու է ազգայնականների համանությունը վայելող։ Ըստ հարցումների, Թուրքիայի նախագահի արդարություն և զարգացում կուսակցությունը վերագտնում է ազգայնական տրամադրված քվեարկողների ձայները, շնորհիվ ազգայնական հռետորաբանության, որը նաև չափավոր հակաարևմտյան միտվածություն ունի։ Էրդողանը խոստացել է, որ իր հակահաբեկչական պայքարը կշարունակվի մինչև վերջին ահաբեկչի վերացումը։ Հակահաբեկչական արտահայտությունները հիմնականում ուղղված են թուրք ազգայնականների համակրանք շահելու, որոնք հունիս ամսին անցկացված նախորդ ընտրություններում իրենց ձայները հիմնականում տվել են ժողովրդի հանրապետական կուսակցությանը։ Ըստ որոշ մասնագետների, Էրդողանի հակահաբեկչական պայքարը սևեռված է քրդերի վրա։ Ընդամենը 10-օրից կայանալիք ընտրություններում նա նաև մտադրված է ստանալ քրդական աշխատավորական կուսակցության դեմ կռվող քրդական գյուղական պահակազորայինների և նրանց ընտանիքների անդամների ձայները։ Այդ կազմավորումների հետևում կանգնած են մի շարք ազդեցիկ քրդական ցեղեր և որոշ ցեղերի վերնախավային խմբեր, ինչը հավելյալ ձայների աղբյուր է Էրդողանի համար։ Էրդողանին աջակցում է նաև քրդերի այն մասը, որը խաղաղություն է ցանկանում և քրդական աշխատավորական կուսակցությանն է մեղադրում Թուրքիայի հարավարևելքում բռնությունների սաստկացման մեջ։ Այսպիսով, քրդերի դեմ արշավով Էրդողանին նաև հաջողվել է պարակտել քրդերի ձայները և թույլ չտալ նրանց քվեների միանվագ փոխանցումը ժողովրդների դեմոկրատական կուսակցությանը։ Ըստ Վաշինգտոնի երկկուսակցական քաղաքականության կենտրոնի, Էրդողանի մկանային ազգայնականության խաղերը ամենայն հավանականությամբ արդարություն ու զարգացում կուսակցությանը կապահովեն Բաղդադի 276 ներկայացուցչական տեղերով, որն անհրաժեշտ է խորհրդանու մեծամասնություն ունենալու համար։ Սակայն քրդամետ ժողովրդների դեմոկրատական կուսակցության ղեկավար Սալահեդին Դեմիրթաշը կարծում է, որ առաջիկա ընտրությունները վերահաստատելու են հունիսի արդյունքները։ Կանադայի լիբերալ կուսակցությունը հաղթել է երկրի խորհրդարանական ընտրություններում, վերջ դնելով պահպանողական կուսակցության 9 տարվա իշխանությանը։ 338 տեղանոց խորհրդարանում լիբերալ կուսակցությունը մեծամասնություն է կազմել։ Արդյունքում կուսակցության ղեկավար Ջաստին Թրյուդոն կդառնա Կանադայի նոր վարչապետը, փոխարինելով 2006 թվականից այդ պաշտոնը զբաղեցրած 56-ամյա պահպանողական Սթիվեն Հարփերին։ Վերջինիս կուսակցությունն արդեն ընդունել է իր պարտությունը և հայտնել Հարփերի հրաժարականի մասին։ 43-ամյա Ջաստին Թրյուդոն, որը Կանադայի նախկին վարչապետ Պիեր Թրյուդոյի որդին է, կդառնա ամենաերիտասարդ երկրորդ վարչապետը երկրի պատմության մեջ։ Հաղթանակից հետո Թրյուդոն իր ելույթում ասել է, որ այսպիսով կանադացիներն ուղարկեցին պարզ հաղորդագրություն. Ժամանակն է փոփոխություններ կատարել այս երկրում, իրական փոփոխություններ։ Խոնավ ձմեռ, բարդ ու անկանոն կլիմայական փոփոխություններ։ Կալիֆորնիայում վերջերս արատեղումների պատճառած վնասները նոր մտահոգություն են առաջ բերել, թե ինչպիսի վնասներ կհասցնեն տեղանքին ձմռանը սպասվող եղանակային երևույթները։
Նասայի կլիմայագետ Բիլ Փացերթը տարիներ շարունակ աշխատել է Էլ Նինյո կլիմայական երևույթի ուսումնասիրությունների շուրջ։ Նրա խոսքերով այս տարի Կալիֆոռնիայում խոնավ ձմեռ է սպասվում։ Էլ Նինյոն անկանոն և բարդ կլիմայական փոփոխությունների շարք է, ինչին բնորոշ են ձմռան ամիսներին առատ տաք տեղումները։ Եղանակային փոփոխությունները ուսումնասիրող ԱՄՆ-ի գործակալությունը, համաշխարհային օվկիանոսի և երկրագնդի մթնոլորտի հարցերով վարչությունը ՆՈԱԱ-ն հրատարակել է իր վերջին ուսումնասիրությունը։ Այն ցույց է տալիս, որ հասարակած երկայնքով օվկիանոսի ջերմաստիճանը կբարձրանա, ինչը նշանակում է, որ հարավային Կալիֆոռնիայում թաց ձմռան 60%-ի հնարավորություն կա։ Ըստ մեր տվյալների, այս տարի Էլ Նինյո է սպասվում։ Ձմռանը մենք կտեսնենք այնպիսի տեղումներ, ինչը չենք տեսել 1997-98 թվականներից ի վեր։ Դա վերջին խոշոր Էլ Նինյոն էր, որը Կալիֆոռնիային հասցրել էր ավելի քան $500 միլիարդ վնաս, եղանակի հետևանքով այդ տարի զոհվել էր 17 մարդ։ So many houses and businesses. Բեռների վրա բազմաթիվ շինություններ կան, որոնք տարիներ շարունակ չեն թրջվել, դրանց ինքը ինչպես կդիմանա առատ տեղումներին։ Սակայն տեղումների առատությունը Կալիֆոռնիայի վրա միայն բացասական ազդեցություն չէ, որ գործում է։ Եթե այս Էլ Նինյոն լինի նախորդ երկու խոշոր Էլ Նինյոների նման, ապա տեղումները սովորականից երկու անգամ ավելի կլինեն, և հուսով եմ դրա հետևանքով կկրկնապատկվի նաև Սիերա Լեռների ձյունը։ Փորձագետների խոսքերով ձյան տեղումները անհրաժեշտ են։ Լեռների ձյունը հետագայում հալվում է և վերածվում ջրային պաշարների, որոնք ապահովում են Կալիֆոռնիայի խմելու ջրի պաշարի մեծ մասը։ Սակայն ՆՈԱԱ-ի փորձագետների կարծիքով մեկ տարվա առատ տեղումները բավարար չեն նախորդ 4 տարիների երաշտի հետևանքները վերացնելու համար։ Անդրադառնանք տեղի խնդիրներին, 88-ի աղետալի երկրաշարժը Գյումրիում շատ ընտանիքների ճակատագրեր փոխեց։ Բնակարան ունենալը շատերի համար դարձել է երազանք։ 37-ամյա Ալվարդ Գասպարյանն ու մամուսինն անցած տարի ինքնասպան էր եղել, իր 4 անչափահաս երեխաների հետ ապրում է տնակում, այն էլ ոչ սեփական։ Երիտասարդ կինը, չնայած սոցիալական խիստ վատ պայմաններին, այսօր ամեն ինչ անում է երեխաների հացի խնդիրը լուծելու համար։ Այժմ ընտանիքը կանգնած է դրսում հայտնվելու վտանգի առաջ։ Սոցիալական ծանր կեցություն, ոչ բարվոք պայմաններ, հացի և վերջապես տան խնդիր։ Այս շարքը երկար կարելի է թվարկել բնդագրելու համար Կասպարյանների ընտանիքի ապրելակերպը։ 37-ամյա Ալվարդի ամուսինն անհայտ պատճառներով ինքնասպան է եղել, թողնելով ընտանիքի հոգսը կնոջ ուսերին։ Անտուն մնացած երիտասարդ կինը պատրաստ է ընտանիքը պահելու համար կատարել ամեն տեսակի աշխատանք, սակայն այսօր նա բախվել է մի պատնեշի, որից անցնել չի կարողանում, չունի սեփական տանիք։ Ապրել եմ Հնոցավանի վրա, առաջի շարք Երսնինի տունը։ Տունը քանդված վիճակում է, մեսենյակի մեջ, ուղղակի ընկանոր կրիշ եղել գլխներից մնացել ենք։ Հետո տեղափոխմանք գնացինք գյուղեր աշխատանք փնտրեցի, գնացի աշխատա, հետ եկանք վարձով ելանք, տունը փրվել էր, վարձով եկանք 2014 թվականի սեպտեմբեր 10-ին ամուսինս կախեց։ Հետո ես տեղա վարձի ծնձի հանեցին, վարձով տնից հանեցին, եկա ես տոմիկը գտա, մնացի մեջը։ Հիմա ես տնակը վաճառել են, սեպական տնակ է, իրանք վաճառել են, հիմա ինձ կաշե, որ ես դուս գամ, ինձ կսե ելի, ես է 4 երեխեք տեղ չունի մեջ տելու, տեղ չկա, հեշմարդ տուն չի տա, հեշմարդ տոմիկ չի տա, կսե 4-ադ երեխա ունիս։ Ամալիայի ընտանիքն ապրում է միայն նպաստի և թոշակի հույսով։ 37-ամյակին իր պայմանների մասին բարձրաձայնել է և մարզային և քաղաքային իշխանություններին, նաև տարբեր կազմակերպություններին, սակայն տուն ունենալու խոստումներ ոչ մեկի կողմից այդպես էլ չի ստացել։ Դիմել եմ քաղաքապետին մեր տոմիկի համար, քաղաքապետը ասավ, ես տնակ չկա, որ ես տամ, չունի քաղաքապետարանը, ես չեմ կարասենք տնակով տնով ապահով է, բայց ենք օգնես, սնունդով է, գումարով է, օգնություն կուտա, նպաստով, թոշակով ապրիմ, պայմ գերեխեքիս, կես տամ դաշտ, կարտոլ է, բանը կբերեմ, ասենք քաղաքապետարանը կօգնենձի, մարզպետարանն եմ դիմել, մարզպետարանն է օգնենձի։ Ամալյան լինելով միայնյակ երիտասարդ մայր, իր անցն ու կին դինելը վաղուց է մոռացել, տրվելով առօրյա հոգսերին ու խնդիրներին։ Օրվահացը վաստակելու համար նա ստիպված է մենակ թողնել իր 4 անչափահաս երեխաներին։ Աշխատանքի գալիս իր պարտականությունները բաժանում է 12-ամյա դստեր և 10-ամյա որդու վրա։ Հոգերս աղջիկս կպայ, տունն է
ինքն է սենկնձետ պայուղ է, երեխեքիս ինքն է պայ համայրատ է, աղջիկը ստեղ ես կպայն ես կեշտամ։ Մաման նույնպատ գործ է կեշտար, ես էլ ուղեխին մնագեր, ես պիտի պա մնա իրա մոտը, իմ աղտ մեկ չմ ու ամար դժվար էր եղախապալը, հաճերը սովը։ Միշն եք աղպեր ես կոգնը խեքի համար, պայնք խաղցնենք միջև, բրզնենք։ Դպրոց եմ գնում, գալիս եմ տուն, ապերներ շաշեմ կերցնում, գնում եմ իմ փոքր աղբյուրը բերում եմ պարտը, մանկապարտեզից, կնցնում եմ, խաղցնում եմ նրանց, օգնում եմ քրոջուս։ Այս անհրաապույժ տնակի պատերի ներքո մեծացող փոքրիկները նույնիսկ չունեն կոմունալ հարմարություններ, հեռուստացույց, իսկ ջուրը բերում են մոտակա աղբյուրից։ Նրանց միակ հյուրերը գորշ ու վտանգավոր առնետներն են։ Այսօր երեխաների երազանքները շատ չեն, գլխավորը սեփական տանիք ունենալն է։ Երազանքով տուն ունենանք, մեր սեփականն է։ Դե միակ ամենայն իմ մեծ երազանքս է տուն ունենալը։ Բարի մեգամ կոնե հայտնվի, միադամ թեգոս պստանագամ, կա բաներնի տան ընձի, մնամ, որ գիրեմ, որ դիգի մսը արդեն, չեն գա, չեն սարգի, չեն սե ելի, զզվծերի։ Հինգ անձից բաղկացած այս ընտանիքի հույսն այսօր բարի մարդիկ են, ովքեր թեկուս փոքրիկ տնակ տրամադրելով կարող են փոխել այս ընտանիքի ճակատագիրը։ Լուսնե Պողոսյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Թողարկումը շարունակենք օրվա մշակութային անցուդարձով։ Արամ Խաչատրյան համերգասրահում երեկ կայացավ վերադարձի դասական երաժշտության 8-րդ փառատոնի հանդիսավոր բացման համերգը։ Հիշեցնենք, որ փառատոնն այս տարի նվիրված է հայոց մեծ եղեռնի 100-երորդ տարելիցին։ Մեկամյա դադարից հետո Երևանյան համերգասրահների դռները կրկին կբացվեն աշխարհասփյուռ տաղանդաշատ հայ երաժիշտների և նրանց օտարազգի գործընկերների առջև։ Փառատոնը բաղկացած կլինի 5 համերգից, հագեցած պրեմիերաներով երաժշտախմբերի նոր կազմով։ Փառատոնի շրջանակում հայ ունկնդրին առաջին անգամ կներկայանա վերադարձ կվինտետը, կազմված տարբեր երկրներ և ազգություններ ներկայացնող երաժիշտներից։ Վերադարձի փառատոնը կարևոր դեր ունի աշխարհով մեկ սփռված տաղանդաշատ հայ երաժիշտներին մեկ հարկի տակ համախմբելու գործում։ Հայկական ազգային երաժշտական գանձարանի գանձերը բացահայտում են նաև Սփյուռքում։ Կոմիտասյան հայտնի երգերից բացի կան գործեր, որոնց հանրությունը ծանոթ չէ։ Տարբեր երկրներից ժամանած կամավորները Կոմիտասի տուն-թանգարանում ծանոթացել են մշակութային վերատնունդ հիմնադրամի նախաձեռնությանը։ Հուրիելը Կոմիտաս երգում է փոքրուց, Նոր Զելանդիայի հայկական եկեղեցում տեղի 200 հոգանոց հայկական համայնքը հատկապես նրա կատարմամբ է սիրում սուրբ-սուրբը լսել։ Հուրիելը հիմա 6-ամսյա կամավորական ծրագրով է հայրենիքում։ Ասան երեխայի նվակներ քարուն-քարուն եւ բայց իրեն ամենահին երգերը շատ չեմ լսած եւ շատ չեմ գիտեր։ Հուրիելի Կոմիտասյան երգացանկը մեծ չէ, Վարդապետի ինստիտուտ թանգարանում Սփյուռքի մոտ 50 երիտասարդների հետ առաջին անգամ է լսում մշակութային վերածնունդ հիմնադրամի հայկական ազգային երաժշտական գանձանի մասին։ 500-ից ավելի նոտագրված, թվագրված ու ձայնագրված երգերն այժմ օնլայն հարթակում են armenianmusic.am կայքում։ Յուրաքանչյուր ազգային երգ ունի իր թեմատիկ հեղինակային նկարն ու բացատրագիրը՝ հայերեն, անգլերեն եւ ռուսերեն։ Ազգային ինքնության պահպանման խնդիրը շատ արդիական է նաև Սփյուռքահայ մեր բարեկամների համար, հենց այդ նպատակով այսօր նախաձեռնեցինք մեր շնորհանդեսը, որը էքսկուրսիայի տեսքով է Կոմիտասի տուն-թանգարանում։ Կոմիտասագետ Արթուր Շահնազարյանը հայկական երաժշտության ձայնադարան ստեղծելու մասին վաղուց էր երազում։ Նրա ցանկությունը 1 տարի առաջ համընկավ մշակութային վերածնունդ հիմնադրամի հիմնադիր նախագահ Արթուր Ջանիբեկյանի մտահղացմանը, և Արթուր Շահնազանի բնորոշմամբ ստեղծվեց աշխարհում իր ձևաչափով եզակի առցանց ձայնադարանը։ Առաջինը մենք ենք, այսպիսի մասշտաբի բան դուք չեք գտնի որևէ ազգի մոտ, որ բացեք և ամբողջ իր այդ ժառանգությունը լավագույն ամբողջ տարածաշրջանի գա ձեր աչքի առաջ հասանելի։ Հայկական ազգային երաժշտական գանձարանի նախագծի երաժշտական պրոդյուսերը ձայնադարանի մասին ամեն անգամ խոսելիս հիշում է Կոմիտասյան իր առաջին տպավորությունը։ Լոռու Գութաներգը Մայեստրո Մարտիրոսյանը դժվարությամբ էր երիտասարդ տարիներին սովորել, բայց հետո հասկացել էր, Կոմիտասյան մեկ երգն անգամ իմանալ է հարստություն է։ Այսպիսի հարյուրավոր գանձերով է հարուստ armenianmusic.am-ը։ Իրոք գանձարան է, որովհետև մեր ազգային երգերը, նվագները գանձեր են, ադամանդներ են։
Ոչ միայն օնլայն, նաև տպագիր մշակութային վերածնունդ հիմնադրամը հայկական ազգային երաժշտության պահպանման ու տարածման բարդ գործն իրականացնում է նաև նորահրատարակ գրքերով։ Կոմիտասի 1001 խաղը, որը վարդապետը երազում էր հրատարակել, արդեն տարածվում է գրախանութներում։ Հիմնադրամը վերահրատարակելու է Կոմիտասի 930 էջանոց ժամագիրքը, այն առաջին անգամ լույս էր տեսել 140 տարի առաջ։ Կարեն Դեմիրճյան մարզահամերգային համալիրում նոյեմբերի 20-ին հայ հանդիսատեսին սպասվում է սառցե շոու։ Այդ նպատակով 3 երեկոյան Երևանը ժամանել աշխարհահռչակ Գեղասահորդ Եվգենի Պլուշչենկոն։ Նախապատրաստական աշխատանքներից մինչև մեր երկրում Գեղասահքի զարգացման հեռանկարներ ներկայացվող տեսանյութում։ Աննախադեպ սառցե շոու Հայաստանում հատուկ հայ հանդիսատեսի համար հանրահայտ պրոդյուսեր Արի Զաքարյանը բեմադրել է սառույցի թագավորները շոուն։ Մեր հայրենակիցը խոստանում է հեքիաթային տոնե լինելու։ Կմասնակցեն համաշխարհային ճանաչում ունեցող գեղասահորդներ՝ Եվգենի Պլյուշենկո, Իրինա Սլուցկայա, Սերգեյ Յակիմենկո, նաև մեր հայրենակիցները։ Հայաստանում նրանց գուցե քչերը գիտեն, բայց աշխարհում հայտնի դեմքեր են։ 2.5 ժամ տևողությամբ շոուի ընթացքում կլինեն պրոֆեսիոնալ կատարումներ, անհավանական ցատկեր, ֆանտաստիկ համարներ, կենթանի երաժշտություն, լուսային ու ձայնային ցնցող լուծումներով հեքիաթային բեմադրություն։ Վստահ եմ, բոլորը հիացած են հեռանալու։ Արի Զաքարյանի հետ Հայաստանում է սառցե բեմի արքան։ Աշխարհահռչակ գեղասահորդը չի թաքցնում, պատրաստվում է 100-րդ օլիմպիադային, ցանկանում է ռեկորդ սահմանել։ Почему бы не сделать некий рекорд, да? Ну сейчас я второй в мире, например, по олимпиадам. Օլիմպիադաներին մասնակցելու առումով հիմա ես երկրորդն եմ, 4 օլիմպիադայի եմ մասնակցել։ 5-ի աշխարհում դեռ ոչ մի գեղասահորդ չի մասնակցել։ Ես ցանկանում եմ առաջինը լինել։ Ընդհանրապես ես սիրում եմ մեկ թիվը։ Ես դա նախ եւ առաջ իմ համար եմ անում։ Ուզում եմ ինքս ինձ ապացուցել, որ դա հնարավոր է։ Առողջական խնդիրներ Պլյուշչենկոն չունի, հերքում է լուրերը, թե վիրահատության է ենթարկվել։ Ասում է լավ մարզավիճակում է, ամեն օր մարզվում է, բայց օլիմպիադային մասնակցելու համար նախկինի համեմատ կրկնակի պետք է աշխատի։ Конечно, 18-летнему пацану намного легче кататься. Մեկ ամսից 33 տարեկան եմ դառնում, բնականաբար 18 տարեկան պատանուն ավելի հեշտ է սահել։ Հիմա 2 անգամ ավելի շատ պետք է մարզվել, բայց ասեմ, որ ինձ շատ լավ եմ զգում, ոչինչ չի անհանգստացնում, դրա համար էլ ռեկորդի եմ պատրաստվում։ Բայց մինչև օլիմպիադային պատրաստվելը Պլյուշչենկոն 1 տարի սպորտային դաթար է վերցրել, համաշխարհային շրջագայություն է կատարում, կլինի Միացյալ Նահանգներում, Ճապոնիայում, Շվեյցարիայում, եվրոպական շատ երկրներում։ Մեծ համաշխարհային շրջագայություն է ծրագրված, մոտ 100 երույթ կունենան, որի մեջ նաև Հայաստանն ու Երևանն են մտնում։ Նոյեմբերի 20-ին ձեզ նոր ծրագիր կներկայացնեմ, հնարավոր է նույնիսկ միանգամից 2-ը, դրանք կլինեն և կարճ, և ցուցադրական համարներ, որոնցով ցանկանում եմ հանդես գալ մյուս մրցաշրջանին։ Կարծում եմ հետաքրքիր կլինի, քանի որ ցանկանում եմ տեսնել ձեր էմոցիաները, արձագանքը։ Հայաստանում գեղասահքը զարգացնելու հնարավորություն Եվգենի Պլյուշչենկոն տեսնում է, սակայն դրա համար նախ եւ առաջ պարապմունքների համար անհրաժեշտ սահադաշտ է հարկավոր։ Քանի դեռ այն չկա, սպորտը չի զարգանա, ասում է սառցե բեմի արքան։ Մինչդեռ մարզիկներ այստեղ շատ կան։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Մարզական լուրեր այսօր Գյումրու խաղերի մարզադպրոցում անցկացվել է տարածաշրջանային միջ քոլեջային առաջին Սպորտլանդիան նվիրված ուսանողների միջազգային օրվան։ Ելնելով եղանակային պայմաններից, կազմակերպիչներն որոշել են Սպորտլանդիան անցկացնել հոկտեմբերին։ Միջոցառմանը մասնակցել է Շիրակի մարզի 4 քոլեջի մեկական թիմ։ Ըստ պատասխանատուների, նման մրցումները շարունակական բնույթ կկրեն և ներկայացված վարժաձևերի թիվն առաջիկայում կավելանա։ Ուսանողները բացի էստաֆետային մրցումներից կմրցեն նաև ֆուտբոլ, մինի ֆուտբոլ և այլ թիմային մարզաձևերում։ Միջոցառմանը մասնակցում են Շիրակի տարածաշրջանային պետական քոլեջ, Արտիկի պետական քոլեջը, Գյումրու տեխնիկական քոլեջը և Գյումրու 1 արհեստագործական ուսումնարանը։ Փորձում ենք այս մեկնարկի միջոցով պատրաստել և ներկայացնել հանրությանը նրանց ֆիզիկական հնարավորություններն ու պատրաստակամությունը։ Տարբեր մարզաձևերն ու վասկայիններ շատ, բասկետբոլային նետումներ կան, կան ակրոբատիկական վարժություններ, կա խելքի մտքի մտավոր վարժություններ։ Ուսումնական հաստատությունը հիմա զրկված են սպորտային տալիճներից, այս տալիճի հնարավորություններ մերս ընձեռված է եւ այս առիթը օգտագործեցինք Սպորտլանդիայում սկսելու ուսանողության տոնը նշելու եւ շնորհավորելու ակնկալիքով։
Transfermarkt.d կայքը բարձրացրել է Դորտմունդի, Բորուսիայի եւ Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանի տրանսֆերային արժեքը մինչեւ 22 միլիոն եվրո։ Մինչ այդ 26-ամյա ֆուտբոլիստի տրանսֆերը գնահատվում էր 18 միլիոն եվրո։ Հավանական է, որ նման փոփոխությունը կապված է Բունդեսլիգայում եւ Եվրոպա լիգայում Մխիթարյանի հաջող խաղով։ Այսպիսին էր օրվա լրահոսը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարիք տեսություն։